Ես քաղաք Երևանից եմ, Շնգավիթի շրջանի բնակիչ եմ։ Իմ անուն ազգանունը Անուշ Շիվոյանն է։ Ես բնակարան եմ ստացել Հայ Էլեկտրո գործարանում 29 տարի աշխատելուց հետո։ Օղորմածիկ պարոն Դեմերճյանը ինձ որպես հաշվանդամի ծնող ու երկար տարվա աշխատող ինձ բնակարան տվեց Հայ Էլեկտրո գործարանի բուշկետն է եղել այդ բոլորը։ 97-ից մինչև հիմա ես ապրում եմ, 2000-ից մինչև հիմա դիմում եմ ծածկս անելու համար, մեկը մեկի վրա քցելով, ինձ առ են համարում, ստեղից ընդեղից հետ են բերում, որ իմ աղջկա հետ ես տականամ, հիմա իմ տունը այս են բացված գետինը, կրիսները մեծ ուտում են, ջուրալցում, չեմ կարողանում տունը սպահեմ, դիմել եմ Սերժին։ Սերժն ո՞վ է։ Սերժին։ Սերժ Սարգսյանին։ Հա։ Նախագահ։ Դիմել եմ այն ժամանակ Տարոն Մարգարյանի ժամանակով, բոլորին, Կարեն Կարապետյանին, Հովիկ Աբրահամյանին, մի խոսքով իմ տունը ծածկված, ինձ ասում են ոչ մի բան չեն անելու ես ձեզ համար։ Ես խնդրում եմ, օգնեք ինձ, վարչապետն էլ ինձ ոչ մի բանով օգուտ է, Հայկ Մարությանը, ես չեմ կարա, ինչա, ինձ 20,000 կաշարկ էին տալի, 20,000 չվերցրեցի, ինձ ասում է, ուրեմն դու անապահով չես։ Ինչ կաշարկ չհասկացի, 20,000 տալիս եմ, 20,000 դրամ, գնա կրիշը սարքի, ինչա ես չվերցրեցի դրա համար, ինքը ասեց, որ եթե դու 20,000-ը չես վերցնում, ուրեմն ես ոչ մի բանով չեմ կարա, իմ տեղը իմ հաշվանդամ երեխու հետ, եկեք մտեք իմ տունը բալես, տեսեք ես ինչ վիճակի մեջ եմ ապրում, հիմիկվա թաղապետին էլ եմ դիմում, ասում դու հրաժարվել ես, այդ մեր պարտականության մեջ չի մտնում, իր հերն էլ նույնն էլ Սամվել Մկրտչյանը, ասում որ գնա դու ինքդ սարքի, ես ինչով եմ սարքում, եթե 58,000 դրամ փող եմ ստանում, 25,000 նոր ես մի տարին իմ երեխին թոշակա ստանում, ինչով ես սարքեմ, ինչ ես ի վիճակի չեմ, ոտելս էլ չի էլ առաջու առողջությունություն եմ, ըստեղից ընդեղից հետ պետ եմ բերում, որ ես իմ երեխու հետ ապրեմ։ Իսկ մոտավոր որքան է ծախսը տանիքը սարքելու համար, որքան են անհրաժեշտ, դե հիմա երկաթները կարկաս անելու համար եկա գումարա բալա, ես որ իմ մտածելակերպով բալա երևի մի $500 համարժեք դրամ ա, ես որտից, ասում ա գնա երկաթները դու առ, ծածկի եղածը դու առ, ես որտեղից եմ առնում բալա, եթե ես 58,000, 25,000 էլ իմ երեխին ա թոշակ ծանում, ես որտեղից է դա բերեմ, առնեմ։ Դուք ես ձեր դուստն եք միայն բնակում եք։ Հա, հաշվանդամ երեխա ա, երեխին ասենք ինձ համար ա իմ երեխա, 37 տարեկան ա, ես այդ մեր պետ մեջ տեղից բերում եմ, գարդոն եմ հավաքում, որ բերեմ ես ապրեմ, որքան կարելի, հիմա առողջականս ոտերս չի աշխատում, ես չեմ կարողանում, անտեսում են, խիվորը մի հատ մեծական լավ խոսքը, տերը տերին ա տանում, անտերին էլ գելը, հիմա անտեր եմ գելը տանում, ես որ հարազատություն չունեմ, օգնող չունեմ, ես պիտի ձենց ընգրեմ ստեղ ունեմ, հա, ինչի համար, պարոն վարչապետը ասեց, որ կօգնենք, չօգնեցին, ինչի այդեն չի կարելի, խել հաստնում այն վիճակի, որ մենք բողոքանք սե բողոքենք, ամոչի իրանց համար, այս որ դրացա տոնածառը, ասում է հա ես ի վիճակի եմ, բուծեմ փող չկա, որ եթե բուծեմ փող չկա, այս որտեղից այ բալամ,
իմ նման մարդկանց ցոկնի բերիտոնատար դնել, հա այդ ворթեղա գրած։ Իսկ որքան ժամանակ է ձեր տունը այդ վիճակում է։ Հա 97 թվին ստացել եմ, 2000 թվից մինչև հիմա։ Եկեք տեսեք, ասում եմ, այս ասֆալտը, այս գետին ավելավա, այս դուրս ավելավա, կանգնացինք բալես, ավելի տաքա, քան թե իմ տունը, իրոք իսկականին։ Եթե իմ խնդրանքը չեղա, պահանջի խնդրանքը, ես խնդրանքը կանեմ այն, ինչ որ մտածել եմ։ Ինչ եք ցանկանում ոն։ Որ ես կնկարանեմ տունս ու կկասեմ ինչի համար եմ ես այդու մտնում կծում ինձի, մոստից կկծեմ, էսի շանտաժ չի, էսի լուրջա բալես, ու ասեք, եթե վիս կուբում կծենք, վարչապետին էլ Արմեն Սարգսյանին էլ կլինի, թուրքերին էլ ծաղացնում իրանց վրա, հա, որ որպես ղեկավար չեն կարողանում այդ հարցը լուծեն, որ մարդը գնաց իրանք կծեց, կներ ես բալիս։